Մամուլում հանդիպեցի, որ պետաիրավական հանձնաժողովի նախագահան ուշադրություն մասնագիտությամբ իրավաբան Chat GPT-ին է հարցրել, արդյոք Հայաստանում քաղաքական բանտարկյալներ կան, թե ոչ, եւ ով զարմանք, չաթը նրան բնականաբար պատասխանել է, որ իհարկե չկան։ Նորից հիշեցնեմ, այդ անձնավորությունը մասնագիտությամբ իրավաբան է, ժամանակին էլ Սահմանադրական դատարանում շատ կարևորագույն պաշտոններ զբաղեցնում։ Նույն Chat GPT-ին ես հարցրեցի, քաղաքական մեղսունակությունը քանի երանգ կարող է ունենալ եւ բնականաբար այդ չաթը մինչ այս պահը սեկրետ է անգել։ Ես ուրախ եմ, որ այստեղ ԱՄՆ եւի գնաց, հա, Լիլիթը գնաց, թե չէ, ԱՄՆ դեսպանի խորհրդականը ինչ որ մի պահի այստեղ էին, երևի գալչկայի համար եկան, նստեցին, գնացին, բայց ես կուզենամ, որ Հայաստանը ժողովրդավարության կղզյակ, ժողովրդավարության փարոս, լամպչկա համարող ԱՄՆ դեսպանի ներկայացուցիչները նայեին ահա այս նկարներին։ Երբ ես երկար տարիներ եվրոպական ինտեգրման, այնուհետև մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահն էի, ցանկացած նման քննարկման ժամանակ Սվիտարսկին լիժանկան դնում էր եւ ըստեղից չէր գնում որևէ տեղ։ Իր հետ միասին Եվրոպական միության բոլոր դեսպանները։ Իրանք ոչ միայն մասնակցում էին ընդդիմադիր քաղաքական գործիչների բոլոր դատերին, այլև ընդդիմադիր քաղաքական գործիչների մեզի անալիզների նկարներով, մայկաներով ներկայանում էին բոլոր ակցիաներին։ Ինչի հիշեցի մեզի անալիզը, որտեւ այո, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում մի հատ տեսարանի ականատես եմ եղել, երբ որ շվեդ մի պատգամավոր Նավալնու մեզի անալիզի պրաբիրկան տարավ, որ շպրտի ռուսական պատվիրակության կողմը, ռուսական պատվիրակությունը այնտեղ չէր, որտեղ նրանք զրկված էին ձայնի իրավունքից, այո, Ռուսաստանում քաղաքական բանտարկյալների մասով, բայց մենք չենք տեսնում, որ եվրոպական այն կառույցները, որին ի դեպ, որի 2012 թվականին, երբ որ Եվրոպայի խորհուրդը մշակեց եւ ընդունեց քաղաքական բանտարկյալ եզրույթը, ես ինքս եղել եմ այդ աշխատանքային խմբում, ես ինքս մշակել եմ այդ կանոնները եւ պնդում եմ, բոլոր քաղաքական հայացքներով կալանավորվածները, չկալանավորվածները, բոլոր 5 պարամետրերից յուրաքանչյուրով կամ բոլորով 5-ով համարվում են քաղաքական հետապնդյալներ եւ քաղաքական հալածյալներ։ Բնականաբար մենք չենք տեսնելու եւ մենք չենք լսելու։